Ну, правда. Правда, что ли? Ура. Իսկ ավտոբուսի հետ կապված չկա՞մ։ Ուտե։ Չկոպե։ Ավտոբուսի վարորդ։ Դա մոտ է ցեք։ Եկել եմ ասում վարորդները ուրեն չեք մտնում։ Հալա, ուրա ձեր ցածը։ Ավարտ տեսուք ոստի կան չեն կապվում։ Գազի բալոնն է փոքր։ Ագել են գազը։ Ավտոյի։ Չի ավտոյին է, չի, տոպրակը մեջը փոքր։ Դա եկեք ես կոմբիան։